Շրջազգեստ էր, կարած վերևի մասի հետ, միայն առջևից աջ կողմից փոքր-ինչ բաց էր թողնված, որ հագնվելուց հետո կոչկվում էր ձախ կողմում մի չափրաստով։ Այս մասը արխալուղից երկար էր եւ իջնում էր կրունկներից մի քիչ վերև։ Եվ ուրեմն յուբկայի վրայից հագնում էին արդեն դերը ասված է, այսինքն զգեստը, որին ծերերը անվանում էին լեհին կամ մնթանա։ Այն նման էր յուբկին, միայն թևերով էր։ Մեջքին կապում էին գոտի, սև կտոր, որը մի քանի անգամ ծալելով կապում էին եւ ծայրերը երիտասարդները կաղ ձգում առջևից, իսկ ծերերը ամրացնում կողքերին։ Հանդիսավոր օրերին ձմեռ թե ամառ հագնում էին դերի վրայից քաթիպա։ Այն կարվում էր մուգ կարմիր կամ սև թավիշից, իջնում էր ծնկներից ներքև, մեջքին նավուճով սեղմվում էր, կուրծքը եռանկյունաձև բացված էր, թևքերը ձեռքից մի քիչ երկար էին, հետզհետե նեղանում էին եւ վերջանում։ Արմունկից քիչ բարձր բացված կար, որտեղից դուրս էին հանում ձեռքերը, քաթիպայի բոլոր եզրերը, հատկապես կուրծքը եւ օձիքը զարդարված էին լինում աղվեսի մորթով, այսպիսի ոճավորում էլ ունեին ուրեմն։